հրաժարվել է հանրային դատապաշտպանի ծառայություններից, հայտարարել է, որ ինքը փաստաբան կվարձի։ Ես ավելի խնդրեցի, որ որևէ հարցի առանց փաստաբանի ներկայությամբ չպատասխանի, մինչև այն հայտարարեն, առայժմ չեն հարցակում։ Հայտարարման չէ, դատա ինքը չի կարող ասել։ Եթե կարծես, որ ասել է, շատ ինձ քչի ստեղ Եթե 30 րոպե ժամանակ են տվել, որ դատը գնա, դատը սկսվի, փաստաբան ունի ինքը։ Կրկնում եմ, հանրային դատապաշտպանը փորձ է տրամադրել, հրաժարվել է, հիմա զանգարեց ինձ, ներկայացրեց իր ադրությունը, ես նրան խնդրեցի ոչ մի հարցի չպատասխանել առանց փաստաբանի ներկայության, մինչև մենք փաստաբան կուղարկենք։ Ես հենց վրա տենց պարտավորվածություն եմ ստացել, որպես անհատ, որպես քաղաքացի, որպես համակարգացի, որպես հայրենակից։ Մեղադրանքն այն է, որ 6 ամսվա ժամկետում չի ներկայացել, թե նախ հետա։ Չի ներկայացել։ Բայց ինչ Ռոսիպյանն ասում, հանցագործություն է արել։ Այդ հարցը Ռոսիպյանն է։ Չի պատասխանել։ Ինձ ինձ ասեցին։ Կասեցին ինձ ասեցին։